Պարոն նախագահ, շատ ուրախ ենք, որ այցելել եք Արթիկ քաղաք, հպարտ ենք ձեր անցած ճանապարհի այն ուղիները, որոնք դուք կյանք եք տվել Հայաստանին, զարգացրել եք տնտեսությունը, արդյունաբերությունը ձեր օրոք, ունեցել ենք անվտանգային համակարգ, փառք ու պատվով բանակ ենք ունեցել, արժանապատիվ բանակ։ Ցանկանում եմ, որ այս նույն եռանդով միասին բոլորով հասնենք այդ նույն կետին, ինչ ունեցել ենք 2000 մինչև 8 թվականը։ Հավատում եմ ձեզ, հավատում եմ իմ ժողովրդին, որովհետև կանգնած է յուրաքանչյուր մարդ հանուն իր հայրենիքը փրկելու համար։ Ժողովուրդ ջան, այստեղ մենք բոլորս հավաքվածներս, այո, մտածում ենք այդ նույն գաղափարի մասին։ Բայց դրսում կան շատ մարդիկ կայնած, ցանկանայի, որ բոլորը լսեին, տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդկանց է դա վերաբերվում։ Մենք բոլորս այստեղ հասկանում ենք։ Շատ դժվար ուղու վրա ենք կանգնած մենք։ Խոցելի է շատ յուրաքանչյուր կետերը սկսած բոլոր բնագավառներում մենք ունենք խոցելի հատվածներ։ Այս իշխանությունը պարզապես ոտնահարել է մեր բոլորիս ինքնությունը։ Այս ինքնություն բառը, երբ որ ես դեկտեմբերի 7-ին նույնպես արտահայտվեցի, այս ինքնություն բառը արդեն բոլորի մոտ, նիկոլականների մոտ դառել է արդեն PR։ Այո, մեր ինքնությունը պահպանելու համար բոլորս միասին գնալու ենք ամսի 7-ին ընտրելու մեր հայրենիքի պաշտպանության, մեր հայրենիքի ապագայի համար։ Հայրենիքը սկսվում է մեր սահմանների, ժողովուրդ ջան։ Մենք ունենք նաև Արցախ, որը պետք է հետ վերադառնա։ Մեր հարավային դարպասը պահել է տարիներ շարունակ Արցախը։ Իսկ այսօր 550 կիլոմետր թուրքը արդեն մոտեցել է Հայաստանին։ Այն քաղաքացիները ասում էին, որ ինչ լավ է, Արցախում չենք գնալու ծառայելու մեր երեխաները։ Բա հիմա թող այդ ժողովուրդը, այդ ծնողներն ասեն, թե բա ոնց են հիմա երեխաներին ուղարկում Հայաստանի առաջնագիծ, որտեղ արդեն թուրքը 10 մետր հեռավորության վրա կանգնած է, հանգիստ քնում են, իհարկե ոչ։ Բոլորի ասում եմ, միասին պայքարելու ենք ամսի 7-ին հաղթելու համար։ Խոստացեք բոլորդ։ Քանի որ ասում են, որ դրսում մարդիկ կան, մենք դուրս գանք ոտի վրա ուղղակի նաև մարդկանց հետ շփվենք, որովհետև այսպես ստացվեց, մենք պլանավորում ենք իհարկե դրսում հրավակային։ Շնորհակալություն ձեզ բոլոր։